Ողջույն հարգելիները, շնորհակալություն եմ հայտնում, որ միացաք մեզ Արարատ Աստվածաշունչի առաքելություն։ Այս չորեքշաբթի օրվա սերտողությունը սիրով ձեր համար պատրաստել ենք Հին Կտակարանից Առակների գրքից 10-րդ գլուխն ենք շարունակում ուսումնասիրել 21-ից 22 համարները։ Վերնագիրն է, որ ապագան է ձեզ սպասվում։ Գիտեք, Առակների գիրքը մեզ սովորեցնում է բարի և չարի, արդարի և անարդարի տարբերությունները, նամանավանդ երկուսի վարքերը ու վարքերի հետևանքները։ Բացատրում է, որ նա, ով մեղավորի ճանապարհով կքայլի, ինչ կսպասվի նրան։ Այսօրվա սերտողությունը ավելի մանրամասն կուսումնասիրենք և կհասկանանք, թե Տերը մեզ ինչ է սովորեցնում։ Ընդհանուր առմամբ ասենք, որ Առակների գիրքը և ինչպես ամբողջ Աստվածաշունչը տրված է մեզ, որ Աստծու մասին սովորենք, հասկանանք նրա մասին, հասկանանք տարբեր մարդիկ, ովքեր որ քայլել են Աստծու հետ, ինչպիսի իրավիճակների մեջ են եղել, ինչ է կատարվել և ճշմարտությունը որն է, որպեսզի մենք յուրաքանչյուրս ճիշտ ճանապարհի մեջ գտնվենք Աստծու հետ։ Աստվածաշունչը, ինչպես որ անունն է հենց, Աստծու շունչն է, Սուրբ Հոգին է գրել և մեր համար այս գիրքը գերագույն գիրքն է և օրհնանք է յուրաքանչյուր մարդու համար, ով որ վերցնի, կարդա և սովորի։ Իհարկե մեր կյանքի համար ուղղություն է տալի, կողմնացույցն է և ամեն ինչն է։ Իհարկե դրա համար, երբ որ մենք քրիստոնյաներս ապրում ենք առանց Աստծու խոսքի, մենք մեզ վնաս ենք տալի, որովհետև մենք չենք ապրում Տիրոջ օրհնանքներով, քանի որ Աստծու խոսքի մեջ էլ գրված է բազմաթիվ տեղերում, որ Աստծու խոսքը ուսումնասիրելու դեպքում նաև օրհնանքներ կան։ Եվ բացի նրանից, մենք միմիայն այդ օրհնանքի համար չի, այլ ուղղակի մենք ուզում ենք սովորենք, զորանանք Աստծու խոսքով, որ մեր Տիրոջը ավելի հաճելի կյանք ապրենք, պատրաստվելով հետագա կյանքին, այսինքն հավիտենականությանը։ Ու այսպես, խնդրում ենք, որ երբ որ ստանում եք այս պատգամը, ամբողջությամբ դիտեք, ուսումնասիրեք և փոխանցեք ձեր մտերիմներին։ Հիմա եկեք մի պահ մեր գլուխները խոնարհենք, աղոթենք ու անցնենք սերտողությանը։ Հայր Աստված, մենք գալիս ենք Հիսուսի սուրբ անունով, ուղղակի մենք խնդրում ենք, Տեր, որ յուրաքանչյուրիս օրհնես, զորացնես քո խոսքերով, քո ճշմարտությունը քո խոսքերի մեջ է, և մենք էլ այսօր եկել ենք փնտրելու և սովորելու քո ճշմարտությունը, քո խոսքերը և զորանանք մենք, Տեր, քո խոսքերով։ Աղոթում եմ օրհնես յուրաքանչյուր այս պատգամը լսողին և դիտողին ու խնդրում եմ, Տեր, յուրաքանչյուրիս աշակերտես քո խոսքերով, քանի որ մենք գիտենք Աստծու խոսքը նաև այդ նպատակով է գրված, որպեսզի աշակերտվենք, կարդալով աշակերտվենք, սովորենք, որովհետև մեզ դասավանդում է Սուրբ Հոգին։ Աղոթում եմ այս ամենը Հիսուսի անունով, ամեն։ Եկեք 21 համարը հիմա ուսումնասիրենք, կարդանք, գրած է. «Չարիքը հետապնդում է մեղավորներին, բայց արդարներին բարիք կհատուցվի»։ Սա ինչ է նշանակում։ Գիտեք, 21 համարը հարկավոր է խորը ուսումնասիրել ու ճիշտ մեկնաբանել։ Այս համարը ասում է, որ չարիքը հետապնդում է մեղավորին, սակայն մենք գիտենք, որ չարիքը միմիայն մեղավորին չի հետապնդում, գիտենք, որ չարիքը, այսինքն այս դեպքում սատանան և իր իշխանությունը, հատկապես ատում է հավատացյալներին և աշխատում է անդադար վնաս հասցնի Աստծու զավակներին։ Ուրեմն ինչ նկատի ունի 21 համարը։ Հարցի պատասխանը կարող ենք գտնել համարի շարունակության մեջ, ասում է արդարներին բարիք կհատուցվի։ Կարևոր բառը հատուցել բառն է։ Հատուցել նշանակում է մի գործի դիմաց վճարում, այսինքն գործը անելուց հետո հատուցում կստանաս։ Ուրեմն հատուցումը անարդարի, անհավատի համար չարիքն է, իսկ հավատացյալի համար բարին։ Մեկի վարքերը և արարքները չար է, իսկ մյուսինը բարի։ Սա նաև ունի ավելի խորը իմաստ, ինչքան որ խորանում ենք, մենք ավելի շատ ենք հասկանում ու
ճիշտ ենք հասկանում Աստծո խոսքը, եւ նա ով Աստծունն է, սա է կարևոր կետը, նա ով Աստծունն է, վերստին է ծնվել ու ապաշխարած է, նա համարվում է նոր մարդ, իսկ նոր մարդը նրա ցանկությունները չարիք գործելը չի։ Ուրեմն հարգելիներս, սա ինչ է ընդհանուր առմամբ մեր համար նշանակում։ Գիտեք, որ եթե քո մեջ Աստված կա, եթե քո մեջ Սուրբ Հոգին բնակվում է, որովհետև ապաշխարել ես, փրկվել ես, մկրտվել ես, ստացել ես Սուրբ Հոգին որպես կնիքը քո ապաշխարության, ուրեմն գիտես, որ քո մեջ աշխատում է Սուրբ Հոգին եւ դու համարվում ես որպես նոր մարդ։ Պարզ ասած, եթե նոր մարդ չլինես, Աստված չի կարող մեղավորի մեջ բնակվել։ Ու այսպես, երբ որ մենք ընդունում ենք Հիսուսին, մաքրվում, սրբվում ենք, մեր մեղքերը ներվում է եւ մենք դառնում ենք նոր մարդ ու այնտեղ բնակվում է Սուրբ Հոգին։ Սա է կարևոր կետը։ Դրա համար չարիքը հետապնդում է մեղք գործողին, ինչպես էս համարն է մեղավորներին, բայց արդարներին բարիք կհատուցվի։ Անցնենք 22 համարը։ Գրած է. բարին ժառանգություն է թողնում իր թոռների համար, բայց մեղավորի հարստությունը արդարի համար է պահված։ Գիտեք, այս համարն էլ ունի շատ ավելի խորը իմաստ։ Մենք գիտենք, որ չարի օրերը հաշված են։ Առաջի հերթին սպասում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստին եւ որը կհաստատի իր հազարամյակ կառավարությունը այս աշխարհում։ Այդ ժամանակ Հիսուս կոչնչացնի հակաքրիստոսին եւ սուտ մարգարեին։ Հիսուս նաեւ սատանուն կշղթայի 1000 տարի եւ կվայելենք խաղաղություն մեր Աստծու ներկայությամբ, նրա աթոռը լինելու է Երուսաղեմը եւ այնտեղից կառավարելու է աշխարհին։ Եթե ուզում եք ավելին իմանալ, կարդացեք Հայտնության գիրքը Նոր Կտակարանում։ Գիտեք, այս հազարամյակում Քրիստոսի հետ կկառավարենք աշխարհը ու 1000 տարուց հետո էլ, երբ սատանան կարձակվի ու վերջի պատերազմը կլինի, Աստված մեկընդմիշտ կոչնչացնի սատանուն ու նոր երկինքն ու նոր երկիրը կստեղծի, կհաստատի, որը հավիտենական կամ հավիտյան մենք Աստծու հետ կվայելենք հավիտենականության մեջ, չարը վերջում ոչ մի բան իհարկե չի ժառանգելու, ոչ էլ ժառանգություն կթողնի։ Սա է գլխավոր միտքը։ Ժառանգությունը հավատացյալինն է, Աստծով, Հիսուս Քրիստոսի սուրբ այրունով։ Ամենակարևորը հոգևոր ժառանգությունն է, որը կվայելի որպես ժառանգակից Հիսուսի հետ։ Եվ սա մենք տեսնում ենք նամակ Հռոմեացիներին 8-րդ գլուխ 17 համարում պարզ շեշտում է, որ մենք Քրիստոսի ժառանգակիցներն ենք։ Ուրեմն հավատացյալը ժառանգություն ունի, իսկ անհավատը ոչ։ Ինչ էլ որ մնալու է հավատացյալին։ Եվ պարզապես մենք այստեղ չենք խոսում նյութականի մասին, ոսկու կամ արծաթի մասին, մենք խոսում ենք այն գործերի համար, որ հավիտենականության մեջ կարձագանքի։ Երբ որ մենք պատրաստում ենք պատգամ, փոխանցում ենք ձեզ, դուք էլ լսում եք եւ փոխանցում եք ուրիշներին եւ ուրիշները օրհնվում են, այդ գործը աննկատ չի մնա։ Ու այսպես մենք հավաքում ենք հոգևոր ժառանգություն, հոգևոր հարստություն ենք, ինչպես մեր Տերը Հիսուսն ասում է, գանձեր մի տիզեք այս աշխարհում, այլ երկնքի արքայությունում։ Ուրեմն մեր համար անհրաժեշտ է, որ մենք ապրենք մեր Տիրոջ համար եւ ամեն ինչ անենք նրա փառքի եւ զորության համար։ Եվ վերջի կետն էլ սա է, ուրեմն եթե վարքերը, թե ժառանգությունը ու հատուցումը, այս ամենը հավատացյալը ապաշխարած քրիստոնյայի համար շատ դրական լուր է, ինչի մասին որ մենք սովորեցինք, բայց նա ով Հիսուսին չունի, շատ սարսափելի է։ Դրա համար քաջալերում ենք ու նույնիսկ մի պահ չկորցնեք
ընդունեք Հիսուսին, եթե չեք ընդունել Տիրոջը արդեն։ Քանի որ ժամանակը քիչ է եւ Տիրոջ երկրորդ գալուստը մոտ է, խնդրենք, կաղոթենք ձեր համար, ովքեր իհարկե որ չեն ընդունել դեռ Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ, որ այդ որոշումը շատ արագ կայացնեք։ Եվ այսպես իմացեք, որ հավիտենականությունը հավատացյալի համար է եւ անհավատի համար էլ չարչարանք, տառապանք, իհարկե բոլորին է հավիտենականությունը, բայց որտեղ կանցկացնես հավիտենականությունը, դա է կարևոր։ Եթե ընդունել ես Հիսուսին Տիրոջ մոտ, նրա փառքի մեջ, իսկ եթե ոչ, դժոխքում, ցավ ու տառապանքի մեջ։ Աղոթում ենք Տերը ձեզ առատորեն օրհնի, խնդրում ենք, որ այս պատգամը իհարկե նորից ենք ասում, փոխանցեք ուրիշներին, որ ուրիշներն էլ օրհնվեն ու Տերը ձեզ բոլորիդ օրհնի։ Ամեն։